Ադրբեջանի հիստերիայի բարձրացրել ՌԴ-ի տեղեկագրի հերապարակբան առընչությամբ սպառնալիքներ հնչեցրել Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ հիստերիայի բարձրացրած ցեփական մեղքը բարձնելով հայկական կողմի վրա խեղաթյուրելով իրականությունն ու այն ներկայացնելով ցեփական կողնակալ տեսանկյունից Բաքվի հիստերիկ դրսևորումները ավելի են ընդգծվել ՌԴ պաշտպանության նախարարության տեղեկագրի հերապարակումից հետո ռուսական կողմը խեղաթյուրել է փաստերը եւ կեղծ տեղեկ ուններ տարածել Կիրակի օրը մարտի 5-ին Ստեփանեքերտի ճանապարհին տեղի ունեցած զինված միջադեպի վերաբերյալ ասում է Ադրբեջանի Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ Ադրբեջանի ՊՆ-ն կրկին առաջ տանելով իր սուտը հայտարարել է թե մարտի 5-ին օպերատիվ տեղեկությունների հիման վրա Ադրբեջանի զինված ուժերի ճորաбаժանումները փորձել են կանգնեցնել եւ ստուգել Հայաստանի ցանօրինակ ընդ ռազմական փոխադրումներ իրականացնող հայկական ավտոմեքենա մոտենալով ավտոմեքենային Ադրբեջանական զինուժի ավտ կրակոցնել է ստացել մեքենայում գտնվող հայկական զինվաճխի անդամների կողմից ինչի հետևանքով ադրբեջանցի 2 ին ծառայողը զոհվել մեկը վիրավորվել պատասխան կրակի արդյունքում ապօրինի հայկական խմբի 3 անդամներ ոչնչացվել են մեկը վիրավորվել զենքով եւ զինամթերքով լիովին զինվաճային հայ զինծառայողներին բացայտել որպես հասնակրային եւ վիզաների ծառայության իրականաստող ոստիկաններ ոչ այլ ինչքան կերտավորություն իր կեղտ հաղորդակցությունը համեմել ադրբեջանի ԲՆ-ն նշվում է որ միջադեպից հետո վիրավոր ադրբեջանցի զինծառայողին չեն օգնել ռուս խաղաղապահները տարածքից մարածածները եւ վիրավորների տարանում իրականացཔելը ադրբեջանցի զինծառայողների կողմից հաղորդագրության մեջ բաքվի պաշտոնական ղերահայտությունն շարունակել է սпарնալ նշելով եւս մեկ անգամ զգուշացնում են որ հայաստանի կողմից ռազմական բերների փոխադրումը ադրբեջանի տարածք հայաստանի ծիմած ուժերի ազմակազմի առաքումն ու ռոտացիան պետք է մեկնի միջ դատարձվի եւ հայկական զորքերը ամբողջությամբ սպել բն Ադրբեջանի տարածքից հակառակ դեպքում ադրբեջանական կողմը ստիպված կլինի ձեռնարկել անդրաժեշտ միջոցներ հայկական ապօրինի զինված կազմավորումները զինաթափելու եւ վնասասերցելու համար դրա համար օգտագործելով բոլոր հնարավորությունները աստած է հաղորդակցության մեջ եւ այսպես Բաքվի պաշտպանական գերատեսչությունը հայտարարել է, թե ԻՊԲ Հայաստանը դեռևս իրականացնում է ռազմական փոխադրումներ դեպի Ղարաբաղ, իսկ սա հստակ ագրեսոր կողմի վկայումն է Ադրբեջանի դեմ Երևանի շարունակվող ագրեսիայի եւ ահաբեկչական քաղաքականության մասին, եւ այսպես հարգելի հայրենակիցներ, անցնենք առաջ։ Փարիզը ընդգծում է, ադրբեջանցիները ធីրախավորել են ռազմական մեքենան: Արցախում տեղի ունեցած արյունալի իրադարձություններին արձագանքել է Ֆրանսիայի արտգործնախարարությունը, հստակ մատնանշելով, որ ռազմական ավտոմեքենան ធីրախավորվել է ադրբեջանական կողմից: Հայտնում է Ազատություն ռադիոկայանը. «Ցավում ենք մարտի 5-ին տեղի ունեցած այդ ցաներ միջադեպի զոյերի համար, որի ընթացքում Լաչինի միջանցքի մերձակայքում ռազմականների տեղափոխող ավտոմեքենան ធីրախավորվել է ադրբեջանական ուժերի կողմից»։ Ռուս խաղ հաստատական Փարիզի հայտարարությունում Ֆրանսիայի արտաքին քաղաքական գերատեսչությունը անդրաժեշտի ամառուն, որըպես Լուիզ Փրվի միջաձեռ պետք է պահված բոլոր փաստերի վրա, Փարիզը նաև կոչ անում խստորեն պահպանել հրադադարը եւ այսպես իրենակիցներ ածենք առաջ ռուս խաղաղապանների գլխով են պատասխանատու նրանք նպաստեցին ադրբեջանցիների կոմունիստաչինի միջամտ ski գրավմանը նորադ Տեր Գրիգորյան News AM-ը գրում է խաղաղապանները լեռնային Ղարաբաղում տեղակայված են որոշակի առաջադրանքով Նրանք բաժանարար գծի ղործարույթ են կատարում Լեռնային Ղարաբաղի մնացած մասի եւ Ադրբեջանի միջեւ այս մասին Նյուզኤմ-ի թղթակիցի զրույցում ասել է Հայաստանի Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ-լեյտենանտ Նորադդեր Գրիգորյանը նրան σκիլխովեն պատասխանատու բայց ցույց են տվել մի քանի յուղ գրավեցին բարձունքներ գրավեցին նկատի ունի ադրբեջանցիներին իսկ նրանք ոչինչ չառեցին ու գրեթե նպաստեցին ադրբեջանցիների կողմից դա չնիուիի չանկի գրավմանը նրանք ոչինչ չառեցին ինչը նշանակում է որ խնդիրը դրված չէ հիմնական մեխավորը ռուսաստանի դաշնությունն է քանի որ այն կապելով դրված է խաղաղապայուժերին ինչու՞ են անում իսկ եթե եղել է ինչու այդ երրորդ կողմին պատասխանատվության չեն ընդtartկել բայց բոլորը լռում են նշեց Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի երկուհար հանդրանքը Տեր Գրիգորյանցը ԱԱԲԿ-ի անվանեց իսկ Ադրբեջանական ողջ բանակը ԱԱԲԿ-ի հայտարարությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնկնվել է երեք պետությունների Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի միջև եւ ըստ այդ հայտարարության Լեռնային Ղարաբաղում տեղակայված են խաղաղապահ ուժեր մոտ 2000 հոկանոց մոտոհրահձակային ստորաբաժանում որը կանգնած է բաժանարար գծի երկայնքով եւ նրանք չպետք է թույլ տան որոշ գյուղերի ու այլ օբյեկտների գრავում եւ պետք է պատասխան տան այս բրիգադը այնքան էլ լավ չի աշխատում դա նշանակում է որ այնտեղ ճիշտ խնդիր դրված չէ երբ խաղաղապաններին գլխավորում էր Rustam Muradov, ես ասում եի, որ նա շատ βαտը եկավարում այդ բրիգադը, խնդիրներ դրված չեն։ Այնտեղ անկառավարելի քաոս է, հետո նրան հանեցին Սբաղեստրաս աշնոնից, իսկ հիմա կա մեկ այլ հրամանատար, Ոල්կովը, բայց սա նույնպես գրեթե, ինչ որ բնապապաններ։ Իրականում ՀԱՊԿ-ի եւ անվտանգության աշխատակիցներ գravel են Լաչինի միջանկյալը, ստեղծել են շորժափակում Ռուբեն Վարդանյանի հետ այդպես բարվեցին հավելեց գեներալը։ Նա գտնում է, որ այս պայմանավորվածությունը ընդհանրապես չի գործում խորտալով փաշնոնից յանին բողոքի նոթաև հանդես կալի երակով համաձայնագրի խախտման եւ այն վարի վերաբերյալ որ այս բրիգադը ամբողջ ծառայով չի կատարում երրորդ կողմի ադրբեջանիտեմ գործողություններ ձեռնարկելու իր խնդիրը նյութի աղբյուր լրագիրը հաստենք առավել սիրելի հայրենակիցներ տեսեք ինչերը կատարվել շատ հրատապ հատ ու շատ կարևոր տեղեկատվություններ ենք ձեզ ներկայացնում Ամենն պետք է դատապարտի Ադրբեջանի հարձակումները Արցախի վրա եւ պատասխանատվության ենթարկե Ալիևի ռեժիմին ադամշիվ ադրբեջանական զինուժի հարձակումը որի հետևանքով զոเวลի Արցախցի 3 ոստիկան դիտավորյալ սպանության եւս մեկ ᱜորцоղություն է ադրբեջանական զինուժի հարձակումը որի հետևանքով զոเวลի Արցախցի 3 ոստիկան դիտավորյալ սպանության եւս մեկ ᱜորцоղություն է վաշինտոնը պետք է իր դիվանը գիտական ուղիները օկտագործի տարածաշրջանում անկայունությունը հարթելու համար նման հայտարարություն է արել ամեն կոնգրեսական ադամ Շիֆը նա շեշտել է որ Արցախցի ոստիկանների սպանությունից հետո էլ այլ ավելի մեծ անդրաժեշտություն է առաջանում պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ նրանց կողմից մարդու իրավունքների եւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի խախտման համար Շիֆը նաեւ հիշատրել է որ Լաչինի միջանցքը դեռ շրջափակված է Ադրբեջանի կողմից եւ կոչ է արել պատասխանատվության ենթարկել Բաքվին այս վերջին բռնությունը տեղի ունենում Լաչինի միջանցքի շրջափակման պատճառով առաջացած հումանիտար ճգնաժամի ընթացքում Բանկով 120 հազար մարդ հայտնվել է ցանր վիճակում ԱՄՆ-ն պետք է դատապարտի Ադրբեջանի հարձակումները Արցախի վրա եւ պատասխանատվության ենթարկի Ալիևի ռեժիմին։ Կոչանում ԱՄՆ-ը պետք է արտողալությանն ու Բայդենի վարչակազմին օգտագործել բոլոր դիվանագիտական ուղիները՝ տարածաշրջանում հաջող անկայունությունը լուծելու համար։ Գրել է Շիֆա Facebook-ի իր աճում շեշտելով, որ Արցախի անվտանգությունն ու ինքնիշխանությունը պետք է հարգվի եւ այսպես արգելի հայրենակիցներ վերջում, տեսեք ինչ է կատարվում շտապ լուր։ Հայաստանում առաքելություն տեղակայելով Եմեն փորձում է ՌԴ-ից ստացած արդյունքներից օգտվելով այդ տարածք ոդկ դնել Լոգվինսկ Եմում Ռուսաստանի մշտական ներկայացուցչի քաղաքականությունները կատարող Կի Լոգվինովը հայտարարել է, որ Եվրամիությունում Ռուսաստանի նոր մշտական ներկայացուցչի նշանակման նախաձեռնները չեն ձևավորվել միության դիրքորոշման պատճառով, նրա խոսքով Եմը պետք է դադարեցնի կատաղի արճակատումը եւ սկսի խոսել Ռուսաստանի ճանտության դիվանագիտության ոչ թե պատերազմի լեզվով։ Եմը ներկայացուցիչի չանդրադարձել է նաեւ հարավային Կովկասում Եմա առաքելությանը, ինչ վերաբերում է Հայաստանում Եմա առաքելության Չայլին չէ կան Բրյուսելի կոմիցայի ադրբեջանական հարաբերությունների ղեկավարման հարցում Ռուսաստանի միջնորդությամբ ծեր ելված արդյունքներից օգտվելով հետ խորհրդային տարածքում ոտք դնելու փորձ միտեսակ միջնորդի դեր խաղալով այս թիքի իարք է կա նաև հակառուսական հայական բաղադրիջ մեր երկրի որպես անվտանգության և աշխարհորի պատմական դերը չհաշվանելու ցանկությունը հայտարարել է Լոգվինովը Յութի աղբյուր մեդիա նյուզ